Իրաքի նախընտրական մեծ հանրահավաքներ են արել Թուրքիայի նախագահի թեկնածունները Ստամբուլում Էրդողանը մոտ 2 միլիոն մարդ է հավաքել ընտրողների հետ խոսել իր կառավարման շրջանի հաջողությունների, մասնավորապես թոշակների բարձրացման մասին։ Էրզրումում պատահարներով է անցել ընդդիմության նախընտրական հանրահավաքը։ Էրդողանի մրցակից քլճդարող Լուի Թիմակից Իմամող Լուի կազմակերպած հավաքի ժամանակ ընդդիմության աջակիցների ուղղությամբ անհայտ անձինք քարեր են նետել։ 9 մարդ հոսպիտալացվել է։